Կիքս վերջին զանգից 69, Կիքսը ուղարկել է Էմմա Դավթյանը իմ Instagram-ին, Սայաթ Բլոգ Instagram-ը, ստեա ներքևը գրած է մտի բաժանորդագրվի, դու եղեր։ Գե ուրեմն նայեք, այս Կիքսը, այս կտորից անցած անգամ Կիքս էի դրել, բայց չէինք նկատել մի հատ Կիքս, որն որ նկատել էր Էմման Դավթյան, ուրեմն տեսեք։ Այստեղ որ Ֆայնան Սեմի հետ հեռախոսով զրուցեկը, հորաքույրը կու գա, այստեղ ֆիքսում ենք Ֆայնայի եղունգների գույնը, տեսեք, սպիտակ գույն է իր եղունգները։ Քիչ ուշ կխոսենք, հա։ Գսե քիչ ուշ կխոսենք։ Всё, սպիտակ գույնի եղունգներ են։ Ու գսե հորքուրը գսե երթանք զրուցենք, կերտան այնտեղ նստինքը զրուցելու, դե այստեղ հայլու մեջ կերևա, ահա։ Բերեք մի տեսնենք, թե ինչ կզրուցեն իրանք, զրուցենք, հա։ Ու ինչ որ մե պահին Ֆայնան ձեռքերը վերև կհանեք, տեսնենք, որ այ մարդ եղունգները կարմիր են։ Քավայ։ Դու մեռնի արևուտ, Ֆայնա ջան։ Նոր մենք այ այստեղ տեսանք, որ քու եղունգները սպիտակ էին։ Մինչև հասար դիվանի վրա։ Ինչ կարմրավ եղունգները, հա։ Նայեք, կարմիր եղունգներ, սպիտակ եղունգներ։ Դու կտորը ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Սիրելիներս, իսկ ես ձեզի կուզեմ խնդրեմ, որ մտնիք YouTube, գրեք Սայաթ Հարությունյան։ Հիմա գսեք ինչի համար։ Տո որովհետև այսպես խելառ կլիպ ունիմ ես թազա։ Ու թազա գժական երգ, որի անունն է Մալադեց Փեսա։ Մտեք, փնտրեք, գտեք, կուլյա տերեք, հələ տեսեք ում կճանչեք կլիպի մեջ։